Նորից մի շուկից կդնանք հիմա։ Ավելացնում ենք հաճարը։ Ողջույն արգելի հետևորդներ, այսօր ամանորյա հերթական աղցան ենք պատրաստելու տավարի մսով, արագ անցնենք գործի։ Այսպիսով աղցանի համար մեզ անհրաժեշտ է լինելու տավարի միս, մոտ 300 գրամ, 1 հատ գազար, սխտոր 1 ատամիկ, կանաչի, թարմ, համեմ տվյալ դեպքում, թթու վարունգ, թթվասեր և մայոնեզ, սոյայի սոուս, համեմունքներ և ընկույզ։ Տավարի միսը բաժանում ենք այսպիսի թելերի, ոչ շատ մանր իհարկե։ Գազարը կանցկացնենք քերիչով։ Ավելացնում ենք մսին։ Կտրատում ենք թթու վարունգը, բաժանում ենք երկու մասի և կտրատում այսպես։ Ավելացնում ենք։ Հիմա կմարացնենք ընկույզը։ Նույնպես ավելացնում ենք, սխտորը կանցկացնենք քերիչով, ես կեսը կավելացնեմ, դու կարող եք ամբողջական։ Մեզ մնացել է մարացնել կանաչին, ավելացնում ենք այս ամենին իմա թթվասերը և մայոնեզը, մոտ 3 ճաշի գտել սոյայի սոուս, նույնիսկ 4, ասնենք համեմունքներին, կավելացնեմ խմելի սունելի, մի փոքր սև պղպեղ, և այսքանը կարծում եմ բավական է, իհարկե համեմունքները ըստ ճաշակի են, մեզ մնացել է այս ամենը լավ խառնել և մատուցել։ Դե ինչ ամանորյա հերթական շքեղ աղցանը պատրաստ է այսօրվա համար, այսքանը, մինչ նոր հանդիպում։